Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօրվանից ձեզ ենք ներկայացնելու Սունդուկյանի անվան թատրոնի երբեմնի դերասանուհի, Թատերական ինստիտուտի պրոֆեսոր, բեմական խոսքի դասախոս Անահիտ Ղազարյան Սիմոնյանին։ Տիկին Անահիտը այսօրվանից ընթերցումներով պարբերաբար ներկայացնելու է արձակի և պոեզիայի ընտիր նմուշներ։ Այսօր նա կարդալու է Հովհաննես Թումանյանի պոեզիայից մի փունջ։ Ողջույն ձեզ տիկին Անահիտ։ Խնդրեմ։ Լուսավորչի կանթեղը Կես գիշերին կանթեղը վառ կախ է ընկած երկնքից, լուսավորչի կանթեղն անմար հայոց վտտած երկնքից, կախ է ընկած առանց պարան արագացի կատարին ու սեղանից հսկայական լույս է տալիս աշխարհին, լույս է տալիս երկար դարեր ու վառվում են միշտ անշեջ Սուրբի մաքուր արցունքները յուղի տեղակ դրա մեջ, ոչ մարդկային ձեռք կհասնի ինա, որ բարձրուքին, և ոչ քամին կհանգցնի վիշապ քամին ահագին, երբ պատում է մութ խավարը չնաշխարհիկ մեր երկրին, երբ տիրում է ահն ու վախը թույլ կասկածոտ սրտերին, ով ամեղ է լիքը սիրով ու հավատով ասացան, ով նայում է վառ հույսերով դեպի հայոց ապագան, նա կտեսնի մշտաբար ջահը կախված երկնքից, ասես Աստծո աչքը պայծառ հսկում է ցած երկնքից։ Հայոց վիշտը անհուն մի ծոր, խավար մի ծով ահագին, են սև ծովում տառապելով լող է տալիս իմ հոգին, մեր ձայրացկոտ ծարս է գնում մինչև երկին կապուտակ, ու մեծ հոգնած սուզվում իջնում դեպի խորքեր արատակ, ոչ հատակն է գտնում անվերջ, ու ոչ հասնում երկնքին, հայոց վշտի մեծ ծովի մեջ տառապում է իմ հոգին։ Հայոց լեռներում մեր ճամփեն խավար, մեր ճամփեն գիշեր, ու մենք անհատնում են անլույս մթնում, երկար դարերով գնում ենք դեպ վեր, հայոց լեռներում, դժար լեռներում, տանում ենք հնուց մեր գանձերն անգին, մեր գանձերը ծով, ինչ որ դարերով երկնել է ծնել մեր խորունկ հոգին, հայոց լեռներում, բարձր լեռներում, բայց քանի անգամ շեք անապատի օրդուները սև, իրարու հետև եկա, զարկեցին մեր քարվանն ազնիվ, հայոց լեռներում, արնոտ լեռներում, ու մեր քարվանը շփոթ, սոսկահար, թալանված, ջարդված ու հատված, տանում է իրեն վերքերն անհամար, հայոց լեռներում, սուքի լեռներում, ու մեր աչքերը նայում են կարոտ հեռու աստղերին, երկնքի ծերին, թե երբ կբացվի պայծառ առավոտ, հայոց լեռներում, կանաչ լեռներում։ Աղավնու վանքը Ռենգթևուր եկավ, հուր ու սուր եկավ, անօրեն եկավ, հավաքեց, գիտեց մեր ազգը հայոց, փաթաթեց, պատեց, ինչպես վիշապոց, կանգնեց Սևանի ափին հովասուն, այնտեղ որ ուշք ու միտք Աստծուն, անունն է խորում, մեռնե բիժորքին, օհանավանքը ծովի եզերքին։ Էն վանքում հայոց ազգին պահապան աղոթք է անում ծերուկ հայրոհան,
աղոթք է անում իր հոգու համար, իր ազգի համար, աշխարհի համար։ Երբ տեսավ խաղաղ վանքից իրեն անորեն մարդու էս գործն անորեն, խռովեց արտացերունու հոգին, ջերմակ մորուքով իր ցուպը ձեռքին, դառնացած դժգոհ մարդուց ու կյանքից աղոթքը կիսատ դուրս եկավ վանքից։ Իջավ Սևանա երեսը կապուտ, ութ կրտնջալով միամիտ ամփույթ են վեց ծփան ջրերի վրա ցամաք ոտքերով գնում էր ահա։ Տեսավ հրաշքը լեկտեմբուրնապյուց, տեսավ սասանեց տեղը սարսափից, կանչեց, աղաչեց իշխանը թաթար, յետ արի ասավ, յետ արի արդար, յետ արի ասով, ով դու Աստծու մարդ։ Յետ եկավ մեր հայրողանա հանդարտ, իր ցուպը ձեռքին ջրերի վրով, ու առաջ եկավ թաթարը սիրով։ Ինչ ես ուզում դու, ով սուրբ արևոր, գանձ իշխանություն թե կյանք փառավոր։ Քո փառքն ու գանձը հարկավոր չեն ինձ, իմ ժողովուրդն եմ ուզում ես քեզնից, ուզում եմ թողնես գնան ուր կուզես ու ազատ իրենց կյանքի ձեննացեն էս լեն աշխարհում արևի տակին, ասավ սուրբ մարդը մեծ ավազակին։ Ժողովուրդ կուզես, լավ լինի այդպես, էս վանքովը մի ժողովուրդ տամ քեզ, գնա ինձ համար աղոթք կարածեր, ասարդեն Թեմուր ու տվապատվեր, որ գերի հայոց ազգը միթևից, են վանքը մտնի սուրբի ետևից, ինչքան ժողովուրդ մտնի են վանքը, նրան է բաշխում ենքանի կյանքը։ Հրաման արավ իրեն զորքերին ու բաց թողեցին հայազգի գերին։ Մտնում է գերին, մտնում միծերից, անցելը թիվը 100,000-ից, չի լսում սակայն հասարակ մի վանք։ Ապշած է թաթարն արմանք ու զարմանք, թողեք կանչում է իրեն զորքերին, որ ծանկ է տալիս նորից հայերին, գալիս է գերին, գալիս է նորից, անցել է թիվը 1,000-ից, չի լսվում սակայն են վանքը կրկին, չի կանգնում հայի հոսանքահագին։ Երրորդ անգամ է կանչում զորքերին, գալիս է անցնում մնացած գերին, անցնում է գերին, անցնում շարեշար, էլ մարդ չմնաց, գնաց ինչ որ կար, դատարկ է սակայն վանքը տակավին, Թեմուր զարուրած դառնում է ճորսին։ Զարթուն եմ արդյոք, թե երաց տեսա, հայտնեցեք ինձ շուտ, ինչ էր աշխեսա։ Գնում են տեսում բարտիկ գրգռգած, մեր հայ օհանը աղոթքի չոքած, աչքեր երկնքին միրուքն արցունքով, ով որ հայ ազգից մտել է իր մոտ, իր սուրբ աղոթքով կամքով բերինի, փոխել է իսկույն դարձրել աղավնի, բաց պատուհանից թողել ամենքին, թռցրել իրենց դռները կրկին։ Ու հիմի վանքում էլ չկա ոչ ոք, ինքն է աղոթում մենակ ծնկաչոք։ Թագավորը չարչին։ Ey Ravmanrung, Aseh, Hulung, Batneik, Marjan, Aparanjan, Havzu, Berek, Arek, Tarek, Khunjik, Mujik, Harsoachik, Ejan կտամ, լավը կտամ։ Այսպես կանչելով փողոցից փողոց, իբրև թե չարչի միթապարական, չարչուտ կերպ մտած ինչպես վիշապոց, անցնում էր ինքը Շահ Աբաս արքան։ Հեյ ով կուզի թելու ասել, դուրս եկեք դուրս, ինձ մոտ էստեղ, չարչի աղբեր, ասեղունիս ես կողմը մեր, կանչեց մի կին հայ գաղթական, ու մոտ գնաց չարչին կնկան, օ, ինչ ասեղ, իսկ օծի քիստ, թոպը մի հաց, վույի թանգ է խիստ, մի խոսի կույրիկ էդպես շահի կյանքը թե կսիրես, Aman hoğem gülü şahi, asvat şahi çarupayı, arif davri çarşı akbel, edarunu biran biber. İnçerel keşah kesvat, gazan Türk isteris pergel, çocuğayı karit bogel, berelezes azat parya, açker kakser bizdez vera. U ferike çarşı akbel, bir xoseçleri zidağıç, edek dera vota kotre, çegar haner mezvertaniç. Yeka varar hereri pens, Զարգեց մեր շեր, մեր լիջուղան, ոչ աստծում նայեց, ոչ մեզ, սրբեց մերան, ոչ տեղահան։ Թող արինք փակ մեր տուն ու ժամ, բանալիներն առանձնացինք,
Սարյուսից վերջին անգամ ետ նայեցինք ու կանչեցինք. Աստվածածին վերին կաթան, քեզ ավանակ մեր սուրբ բաթան, ուր որ գնանք մեր բաթանից, մեզ դարձրու գերությունից։ Աղաչեցինք աղերսերով, ետ եկանք ու անցկացանք։ Ծեծով, կոծով, հրով, սրով, ծով արազի ապը հասանք։ Արազը ծով, արազը երման, դուրս է եկել իր ափերից, անցեք եկավ մեզ հրաման, շարն է հրաման տալիս վերից։ Ետևը սուր, առաջը ձուր, սուր, վայնասուն, երարանցում, բառաչում են մեծ ու պուճուր իրար գրգած գետը լցում։ Են սևորը, որ մենք տեսանք, կոտոշտամի թող չտեսնի, ախ երբ պիտի մինել տեսնենք, մեր անեծքը երկինք հասնի։ Ու գալիս են չարչու գլխին կիտվում բանդուխտ գերի հայեր, անեծք շահին, իրեն գահին, անիծում են երկինքն վեր։ Շուռ է գալիս իրենց բնում չարչի աչքեր սպառնալի, ձեռու ոտը դող է գնում ու սևակնած հալս է տալի։ Շայի արջև հապայելով գոռում եք միաբերան, թե ապրում եք դուք բախտավոր ու օրհնում եք թախն ու իրան, սուտ է աղբեր։ Դու մեզնից մեկը, ինչ թաքցնենք մենք քեզանից, բայց մեր սիրտը ոչ չծածկենք այն մարտակեր չարգազանից։ Սուտ է, ու միշտ քանի որ կա շահ ու գերի ստրուգուտեր, չի լինելու երկրի վրա ոչ շիտակ խոսք, ոչ կյանք, ոչ սեր։ Մռնչաց չարչին ամբերն շպրտեց, դուրս եկավ տակից շահաբաս ահեղ, դաջատը ցոլած իջավ շեշտակի, գերի ծերունին փռվեց տեղնորտեղ, փռվեց։ Ու միշտ քանի որ կա շահ ու գերի ստրուգուտեր, չի լինելու երկրի վրա ոչ շիտակ խոսք, ոչ կյանք, ոչ սեր։